Ալո, ժողովուրդ ջան։ Նայեք, հա, գյումրեցիների մասն է խոսքը, ու ընդհանրապես սա Հայաստանի մասն է խոսքը, որտեղ ինքը գնա, մտամ թե բան պատարագ է, էլի դարել է քրիստոնյա։ Ասածս ինչ է, իրա ձևով, իրա դեմ։ Ինքը ոնց որ եկավ, մենք, գիտեք ոնց են ելնում, երբ որ խոսքի կողքերը շատ մարդ հավաքում մեկի, հասկանում եք, այդ մարդուն, այդ կողքի մարդիկ են մարդ սարքում։ Ինքը իրանը ոչ մի բան է։ Կողքի մարդկանցով ինքը իրան զգում է, որ իրանք մտտեղ տեղ են գնում, չէ, կողքը մարդիկ են հավաքվում, իրանք արդեն օդերով են ման գալիս։ Հիմա իրա ձևով մենք իրա դեմ պայքարենք։ Այդ օրը, պատարագի օրը Գյումրիում, հելեք, ժողովուրդ ջան, խոսքի ով որ տարիքով է, բալկոններում նստեք, ձեր են կասրուկ են վեկալեք, խփեք, այնքան որ այդ ձենը հասնի իրան, ինքը զգա, որ ինքը ոչնչություն է։ Հասկանում ես, թոշակառու մայրիկ, հայրիկ ջան, որ ձեզի ասում է, ձեր թոշակը ձեզի չի հասնում։ Բանվորներ ջան, աղբերներ ջան, քույրեր ջան, ամեն մեկը դհոլա, զուռնայա, չգիտեմ ինչա, սիգնալա, ամեն մեկը մի ձևով իրան նախույ պասլատ պիտի անենք մենք։ Ամեն մեկս, որ իրա ստեղծած խոսքի բաներով, մուտիտներով, որ ինքը եկավ վլաստի մեզի խաբեց, համաձայն չէ, սիգնալ տուր, էս արա, էն արա, հիմա մենք իր հետ համաձայն չենք, ինչ պիտի անենք, իրա ստեղծած սարքած բիզը պիտի կոխենք իրա ոռը։ Լավ ելնեք։